2022 թվականի համար ավելացել են պաշտպանության և անվտանգության համար նախատեսված ծախսերը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը նշեց, որ պետք է դրվեն այն հիմքերը, որոնք հնարավորություն են տալիս մոտենալ պրոֆեսիոնալ բանակ ունենալու գաղափարին։ Դրա հիմքերի համար շատ կարևոր է այս տարվա բյուջեում ինչ ծախսեր ենք նախատեսում՝ սպառազինության, կրթության, կառուցվածքային ձևափոխումների։ Եվ այս երկու օրերի ընթացքում շատերի համար տեսանելի դարձան, որ պետությունը նաև ունեցել է լրացուցիչ ծախսեր և այդ ծախսերը իրականացրել է հանձինս մեր ավելացած սահմանային դիրքերի։ Օկտոբերի առիթից ասեմ, որ այս պայմաններությամբ սահմանում, արևելյան հատվածում սահմանում վիճակը հանգիստ է, բայց դա չի նշանակում, որ այս հանգստությունը ամեն օր ուղեկցելու ամեն։ Դրա համար մենք ամեն օր ջանք ու եռանդ պետք է դնենք կառավարության ծրագիրը իրականություն դարձնելու համար։ Անդրանիկ Քոչարյանն ասում է, ամեն ինչ պետք է արվի, որպեսզի համազգեստով մարդը լինի հարգված։ Դրա համար շատ ջանքեր են պետք, որովհետև մենք դա ինչ-որ պահից կորցրել ենք։ Եվ երեք, երբ որ մեր բանակը ինքը վերջին հաշվով հետ պատերազմյան ամենակարևոր իրողությունը ինքը կռվեց, ես երեք իմ հարցազրույցում դասել եմ։ Դա շատ կարևոր էր։ Հետո ինչ կլինի, հետո էլի մեզանից սկսած բոլորիցս կախված է։ Կախված է, թե մենք ոնց ենք բյուջեին վերաբերվելու, բյուջեի ծախսին ոնց ենք վերաբերվելու, ամեն մի սպառազինությանը սրբորեն և դրա արդիականացմանը ոնց ենք վերաբերվելու։ 2022 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվել է ծախսերի աննախադեպ աճ նաև կրթության, գիտության, մշակույթի, երիտասարդության և սպորտի ոլորտներում։ Հատկացվող գումարները հիմնականում ուղղվելու են բովանդակային բարեփոխումներին, կրթական, մշակութային և մարզական հաստատությունների ենթակառուցվածքների արդիականացմանը։ Կրթության ոլորտում իրական թափ կառնեն կապիտալ ծախսերը։ Ընդհանուր առմամբ կառուցման, հիմնանորոգման և վերանորոգման աշխատանքներ կիրականացվեն 109 կրթական հաստատություններում, որոնցից 88-ում աշխատանքները կավարտվեն 2022 թվականին։ 2022 թվականի համար կառավարությունը կանխատեսում է 7% տնտեսական աճ։ Ֆինանսների նախարարն անդրադառնալով այս տարվա կանխատեսումներին նշեց, 2021 թվականի տնտեսական աճի 6.5% կանխատեսումն ամենայն հավանականությամբ չի իրականանա։ Պետությունն այս պահի դրությամբ ակնկալում է, որ ցուցանիշը չի գերազանցի 6%-ը։ Վերջին երկու ամիսների ընթացքում եղել է տնտեսական ակտիվության որոշակի նվազում, և մենք 5%-ը գերազանցող տնտեսական ակտիվության դիմաց 9 ամիսների արդյունքներով կուտակային ունենք 4.4%։ Կենտրոնական բանկը կառավարության ներկայացրած 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը որակում է որպես բավականին հավակնոտ, այս մասին հայտարարեց Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Խոսելով գնաճի մասին, Կենտրոնական բանկի նախագահը նշեց, գնաճն ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Տարին առանձնահատուկ էր կապված համավարակի, պարենի համաշխարհային շուկաներում գների բարձրացման և այլ խնդիրների հետ։ Գնաճի պատճառներից մեկն էլ առաջարկի և պահանջարկի անհամաչափությունն է եղել։ Ինչ վերաբերում է գնաճի հետագա զարգացումներին, մենք ակնկալում ենք, որ տարվա վերջում մենք ունենանք գնաճ, որը կգերազանցի մեր թիրախը, բայց լիահույս ենք ու ջանքերը բոլոր գործադրված են արդեն, որովհետև գիտեք, որ մեր տոկոսադրույքը լագով են ազդում, մենք համոզված ենք, որ եթե գնում ենք բազային սցենարով ու նոր ռիսկերի հայտ չեն գալիս, մենք մյուս տարվա ընթացքում վերադառնում ենք մեր 4% թիրախին։ Գալստյանը հիշեցրեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դրամատունը առաջին ներտարածաշրջանում, որ անցած տարվա դեկտեմբերին սկսեց վերաֆինանսավորման տոկոսադրույք բարձրացնել։ Մկրտիչ Իսրայելյան, Freenews, ազատ Լուրեր։